Պարոն Ավինյան, ուշադրություն եմ հրավիրում էկրանի վրա, որտեղ ներկայացված է, և մի քիչ մանրամասն ներկայացնեմ հետազոտության արդյունքները։ Միասնիկյան փողոտայի վրա անհրաժեշտություն առաջանում իրականացնելու երթևեկության կազմակերպման համալիր միջոցառումներ, այդպիսի միջոցառումներից դարձափոխային երթևեկությունն է ընտրվել։ Դարձափոխային երթևեկության ներդրման անհրաժեշտություն առաջանում, երբ հայտ են գալիս ճոճանակային հոսքեր ըստ ուղղությունների երթևեկության ինտենսիվության անհամաչափության ցայտուն արտահայտմամբ։ Միասնիկյան փողոտայում կատարված ուսումնասիրությունների արդյունքում պարզ դարձավ, որ ճանապարհի պարամետրերը երկայնական թեքություն, վտանգավոր շրջադարձեր, անբավարար տեսանելիություն, բարձր երթևեկության ինտենսիվություն, սահմանվածից բարձր երթևեկության արագություն հնարավորություն չեն տալիս դարձափոխային երթևեկություն կազմակերպել, միայն ապամոնտաժելով Նյու Ջերսի տիպի արգելապատերը, քանի որ մեծանում է ճակատային բախման ՃՏՊ-ների հավանականությունը։ Միասնիկյան փողոտայում հանդիպակաս տրանսպորտային հոսքերի ուղությունների երթևեկության ինտենսիվությունները նույն ժամանակահատվածի համար ցայտուն կերպով անհամաչափ են։ Առավոտյան ժամերին 8:15-ից 9:15 դեպի կենտրոն ուղղության տրանսպորտային հոսքի ինտենսիվությունը կազմում է 3768 միավոր ժամ, իսկ դեպի Ավան վարչական շրջան ուղղության տրանսպորտային հոսքի ինտենսիվությունը 2472 միավոր ժամ։ Տրանսպորտային հոսքերը միմյանցից տարբերվում են 1296 միավոր ժամ, իսկ երեկոյան ժամերին 17:40-ից 18:40 դեպի կենտրոն ուղղության տրանսպորտային հոսքի ինտենսիվությունը կազմում է 3027 միավոր ժամ, իսկ դեպի Ավան վարչական շրջան ուղղության տրանսպորտային հոսքի ինտենսիվությունը 4286 միավոր ժամ, իրարից տարբերվում են 1258 միավոր ժամով։ Հաշվի առնելով կատարված ուսումնասիրությունները և միջազգային փորձը, նախատեսվում է ձեռք բերել ռոդ զիպեր տիպի ավտոմեքենա, որը հնարավորություն կտա առավել պիկ ժամերին, ինչպես նաև խցանումների ժամանակ ավելացնել լրացուցիչ գոտի հանդիպակաց ուղղության հաշվին տեղաշարժերով բաժանիչ գոտում տեղակայված հատուկ պատնեշները։